Ազգային միասնություն շարժման ներկայացուցիչները Գյումրիում։ Նպատակը շարժման Շիրակի մարզային կառույցի ձևավորումն է։ Համաշխարհային հայկական կոնգրեսի առաջին փոխնախագահ Արամ Սարգսյանը միաժամանակ ներկայացրել է նաև շարժման առաջիկա քայլերն ու ծրագրերը։ Հիշեցնենք, որ կազմակերպությունը ստեղծվել է 2003 թվականին Մոսկվայում Ռուսաստանի Հայերի Միություն համառուսաստանյան հասարակական կազմակերպության նախաձեռնությամբ։ Արամ Սարգսյանը նշել է, որ կոնգրեսի և Ռուսաստանի Հայերի Միության նախագահ Արա Աբրահամյանը ներկայում մշակում է մի ծրագիր, որը մեր երկրին կբերի այլ ընտրանքային զարգացում։ Ծրագրի բաղկացուցիչ մասերից մեկն էլ ընթացիկ տարվա հոկտեմբերի 5-ից 8-ը մայրաքաղաքում անցկացվելիք բիզնես ֆորումը կլինի։ Հարկավոր է օտարերկրյա և արտասահմանցի խոշոր գործարարների համար երկրում ստեղծել գրավիչ պայմաններ, նրանց կողմից տեղում ներդրումներ կատարելու համար, ասել է Արամ Սարգսյանը։ Այդ ծրագիրը պետք է իր մեջ պարունակի Հայաստանի Հանրապետության զարգացման բոլոր հնարավորությունները, եթե կուզեք այլ ընտրանքային զարգացումը, որը եթե երկու խոսքով բնութագրեմ, ապա պետք է նշվի, այսպես հայերեն կա այդպիսի պարակապակցություն, կարող եմ ասել, խելոք պետություն, այսինքն պետություն, որը խելքով է շարժվում, որը ամեն ինչ անում է նրա համար, որպեսզի իր քաղաքացին ունենա բարեկեցիկ կյանք։ Այդ քայլը իրականացնելու համար չի կարելի ուղղակի նեղացնել այն և միայն ասենք մտածել, այսինչ գյուղում մի ծրագիր իրականացնել կամ ես մի անձին օգնել կամ քաղաքում մի որևէ խնդիր լուծել, հարցը դրված է շատ հստակ։ Եթե Հայաստանը պետք է դուրս գա զարգացման ճանապարհ, եթե Հայաստանը պետք է դառնա այն պետությունների շարքում լինի, որոնք իսկապես զարգանում են, ապա այդ ծրագիրը պետք է լինի ամբողջական։